45 միլիոն դրամ ընդհանուր այսքան գումար կվճարեն մանկապարտեզներին, ծերանոցներին և մանկատներին սնունդ մատակարարող 3 օրինախոս ընկերություններ։ Երեքնուկ, Amaras Youth և CR Group ընկերությունները ստուգանվեցին տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ուսումնասիրության արդյունքում։ Ընդհանուր առմամբ ուսումնասիրվել են թվով շուրջ 88 հաստատություններ, 35 տնտեսվարող սուբյեկտների գործունեություն։ Ըստ հանձնաժողովի, ընկերությունները վարել են փոխհամաձայնեցված գնային քաղաքականություն, շուկան բաժանելով միմյանց միջև և հաջորդաբար հաղթելով տարբեր մրցույթներում։ Հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը նշեց, որ այս գործունեությամբ ընկերությունները էական վնաս են հասցրել պետության բյուջեին։ Հանձնաժողովը ֆինանսների նախարարություն է ուղարկում բոլոր այն տնտեսվարողների ցուցակը, տվյալները, որոնք հակամրցակցային համաձայնության մեջ են մտել։ Ֆինանսների նախարարությունը այդ տնտեսվարողների տվյալները ներառում է սև ցուցակի մեջ։ Իսկ սև ցուցակում ընդգրկված ընկերությունները ընդամենը 1 տարով են զրկվելու պետական գնումների մրցույթներին մասնակցելու իրավունքից։ Այսօրվա նիստին հանձնաժողովը նաև քննարկեց Microsoft ընկերության դիմումը, որով տեղեկացվում էր, որ համակարգչային տեխնիկայի վաճառքով զբաղվող 1/10-ից ավելի ընկերություններ խախտում են իրենց հեղինակային իրավունքները։ Նաև գնորդների, օգտագործողների թույլտվության մեջ գցելու հանգամանքը։ Հանձնաժողովը որոշեց խիստ նկատողություն տալ բոլոր այս տնտեսվարողներին։ Քանի որ նման իրավախախտման համար նախատեսված է նաև քրեական պատասխանատվություն, հանձնաժողովը նյութերը կուղարկի ոստիկանություն։